sind sich egal. Che cosa schreibt in der Linie? Keine Mane, Elgin, mit mir. Du mir agne, sei sei schranu. Hava da ins Käsen, Siro. Սարսափելի դեպքեր, չէ՞։ Հայելի։ Հաստատ։ Հաստատ ինքնա։ Հաստրենք տեղյակ ես ինչ դեպքա։ Հա, տեղյակ եմ։ Պարվել է, ամել հերևում է։ Պարզա, ծանոթ է ինք ես։ Գոնե տանտերը չմերն է։ Հացելա։ Ա, կինը։ Հոնց հասկանում ես գիշեր, հենակ տանտերերի համար չի, հա, որ ծանր այդ։ Հաստորեն խճանկարը հավաքվեց։ Կար, Արսենը դեր չի եկել։ Եկավ, գորը զանգեց կանչեց գնաց։ Հոնց, էժամի, ինչի, բայց ինչ հայեղել։ Լիլի, չվայմեցի քեզ արթնացնեմ, հարցն ես տղուտ, ուր ա գնում, ինչի համար ա գնում, կներ ես։
Ամայա։ Լավա, գոնե ինձ հիշում ես։ Ինչ ա եղել։ Արսեն, դու մոռացել ես այսօր որտե պետք է լինի Էժամին։ Հələ մի ժամ կա։ Լսի, իզուր քեզ հույս ես տալիս, արդեն շատ ուշ ա, ու դատավորը դատը հետաձգել ա։ Ոնց։ Բայց… Արսեն, ուր ես, ինչ ա կատարվում։ Ոս կարող էր մոռանալ, որ այսօր դատավարություն կա։ Լավ, Ավետը չի եկել, ես մենակ եմ, գործեր ուներ։ Դե ուզում ես Ավետին ասա։ Արսեն, դու լավ գիտես, որ ես Ավետին ոչ մի բան չեմ ասի։ Բայց ես բան չեն անում։ Գործը մնում ա գործ, Արսեն։ Լավ, հսա կգամ օֆիս կխոսենք։ Լավ, Արսեն։ Աշխատի շուտ գաս, տեսնենք ինչ ենք անում։ Լավ, սպասեմ։ Ես ոնց ա կպել է, կարևոր դատ ունեի ուշացել։ Լավ չի, բա հիմա ինչ ես անելու։ Չգիտեմ, կգնամ օֆիս կհասկանամ։ Լսի ազ, Տիկոյի օրը, որ սպանեցին, որ իմ հոր հետ սպանության համար բռնել է։ Այդ սպանությունը եղել էր այդ մարդու ԱԱՍ-ներում, չէ՞։ Ես ինչ եմ։ Ես իմ։ Մտածեցի դու մի բան լսած կլինես։ Բա ումից կարելի ա ճշտել։ Գոռասկան ժամանակ ա անցել, այդ գործը արդեն արխիվ ա մտել։ Ու քեզ չեն թողի, որ այդ թղթերը հանես։ Բաղում կթողը։ Ինչի տա պետ գոր, ասենք պահեստում այլ այլ այլ։ Ուզվեմ իմանամ էտ ինչ պահեստներ են, որ տեղա, ումնա, պետք է ինչ-որ տեղից սկսեմ, թե չէ։ Հենց լուրջ ես տրամադրված։ Հա, հետ արդեն իմ պատվի Արսնա։ Ուզում եմ հորս անունում ակրեմ։ Լսի Արս, դու այս բաներից հասկանում ես, ոնց կարանք փակված գործը անենք արխիվից, իմանանք տեսնենք ովքեր են ԵՀՊ-ները, ոնց ա եղել ամեն ինչ, ինչ ասել պապաս, ինչ ցուցմունք ա տվել ընդհանրապես։ Չգիտեմ գոր, նենց է, որ մի հատ համակարգում ծանոթ մարդ որ լինի, կարետ թղթերը հանի, բայց պետք է հետաքրքրվեմ, կփորձեմ մի բան իմանալ։ Լավ Արս, բայց խնդրում եմ աշխատի աղմուկ չբարձրանալ։ Վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Բարի լուսկո։ Յա, բարս, բարս, ոնց ես։ Ինչ ես վերկացել անգողնուց, դպաս ես կեզ սուրս պատրաստեմ։ Արդեն ինձ լավ եմ զգում, պապ,
Պապես, ինչի աշխատանքի չես գնացել, իմ պատճառով ես տանը մնացել։ Աղջի ջան, ուրիշ տարբերակ կար։ Պապ, դե հիմա բաները անցավ գնաց, ինչ ես այդքան ծանր տանը։ Այ որ քո երեխան ունենաս, ցանկալի աղջիկ ու ցանկալի քեզ նման։ Այդ նոր կհասկանաս ինձ։ Պապ, բայց գործերդ, օֆիսը ինչ պիտի լինի առանց քեզ։ Ագնես այնտեղը հանգիստ է, քեզ չի ուզում մենակ թողնել։ Ալինան, պապ, Ալինան ուրա ինչի չի եկել։ Ալինան, ինք էլ չի գալու, բալս։ Ոնց չի գալու, պապ, ինչ է եղել, չոր բան է եղել։ Եղել այն, որ դու թունավորվել ես։ Պապ, ես հարցնում եմ, Ալինան ինչի չի եկել։ Իսկ ես քեզ ուղիղ պատասխանում եմ, Ալինան էստեղ էլ չի աշխատելու, երկա դեպքից հետո դա անհնար է։ Բայց Ալինան ինչ կապ ունի։ Ալինան ոչ մի մեղք չունի։ Ոնց, դա իրա պատրաստած աղցանը։ Պապ, դե լավ էլի, ինչ եք պատմություն սարքել։ Ուրեմն սա պատմություն էր, ուղղակի աննշան պատմություն էր, կոտունավորում է, ես ինչ ես խոսում, աղջիկ ջան։ Պապ, դու ես Ալինային ասել, որ էլ աշխատանքին չկա։ Ես վստահ եմ, ինքը երբեք ինքնակամ չէր հրաժարվի ես աշխատանքից, դու ես իրան հանել գործից։ Հա, ես եմ հանել, առարկություններ կան։ Հա, կան, պապ։ Այս տունը Ալինան չի վերադառնալու։ Պարզ է։ Սպասի, հետ էր մնում պակաս, որ այդ սպասում պատճառով դու ինձանից նեղանաս, աղջիկ ջան։ Ալինան ես տուն ջերմություն էր բերել իրա հետ։ Ես երբ տուն էի գալիս մենակ չէ։ Բավական էր եմ, որ Ալինան դռների մոտ կանգնած իմ սպասում։ Պապ, այնպիսի տպավորություն էր, որ հուրասը ստանում մամակը։ Պապ, խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացի։ Հանպես չի, որ ես ինձ մենակ եմ զգում, ես քո հետ էլ եմ շատ, դու գիտես, թե ես քո հետ ինչքան կապված եմ ու… Քեզ… Մայրապետ, բալս ես գիտեմ… Պապ, ես երբ տուն եմ գալիս… Ալինան ինձ դիմավորում է, մենք նստում ենք միասին, հաց ենք ուտում, խոսում ենք դասերից, դասախոսներից, կյանքից… Պապ, ես երբեք ընկերուհի չեմ ունեցել, երբեք ոչ մեկի հետ լեզու չեմ գտել, բայց այ Ալինան… Ես ուղղակի զարմանում եմ, ախր ինքը օտար է, օտար կինն է քեզ համար… Պապ, իսկ այդ սահմանը որտեղ է, երբ են մարդիկ իրար հարազատ դառնում, կասես… Դու եթե մի փոքր փորձեիր ընդառաջ գնալ Ագնեսին, կտեսներ, որ ինքն էլ մտածում քո մասին, հոգտանում քո մասին, մի բան էլ ավել է։ Չէ, պապ, չէ, և նույնան մենք իրար չենք հասկանում։ Բա ով ես հասկանում, այդ օտար կինը, հա, ես չեմ հասկանում, երբեք դուք հասցրել կապվել իրար հետ ես կան, երբ ես կապվել հետը։ Չգիտեմ, պապ, անգեղ չգիտեմ, թե ոնց ստացվեց։ Խնդրում եմ, պապ, շատ եմ խնդրում, Ալինային հետ կանչի, պապ, ես չեմ ուզում, որ նորից ես տունը դատարկվի, չեմ ուզում, նորից ինձ մենակ զգամ,
Խնդրում եմ, պապ, զանգի ու ասա, որ հետ գա։ Եթե դու չես ուզում զանգես, ես ինքս կզանգեմ։ Եթե իհարկե թույլ տաս։ Լավ, պապ։ Եթե այդ ամեն ինչը գա ոմար, ես կան անընդունելի է, ինչ ասեմ, ոնց կուզես։ Լավ, եթե կեզ նա կան կարևորը, հանգի կան չի, եթե ինքը կեզ համար այդ կան կարևորը զանգի, բայց եթե մյուս անգամ նման բան ես տեսամ, Պապ, դու աշխարի ամենալավ պապան ես, կեզ շատ եմ սիրում։ Դելավ, գնա պարկի։ Դու ես որ անկողն այն ռժմի տակ ես, գնա։ Աստորեն դու էիր, հա, որ ասում էին, լուրջ դեմքով մարդա եկել, կեզ ահարցրել, մալատից։ Ես ակո փողերը, մենք էլ իրարդ պարտք ու պահանշ չունենք։ Լավ ապրես, ես հետքան տարիներ կնոչիցը ստացած փողը։ Ապրանքի փողն ուրան։ Ինչ? Հավար չես ինչքան ապրանք է կավիրը։ Ինչքան փող ես ինձ պարտք։ Ինչ-որ պարտք էի տվեցի։ Ես քեզ էլ ոչ մի կոպեկ պարտք չեմ։ Լսի։ Այդ որ ուզում էիր, քեզանից ուշադրությունը շեղ էիր, յանի գաղտնիք գիտեիր, բացա այդում էիր, չէ իր մտացում, որ չարածը գործի դիմաց ստացածը փողը պտի հետ տաս, թե ուզում էիր ինք փողերով պարտքերդ պագես։ Ես ու կինդ պայմանավորվածություն ենք ունեցել։ Դե իմա խելոք նստի, ու ուշադիր ինձ լսի, ես համբերատար մարդ եմ, ամեն ինչ մանրամասն կբացատրեմ։ Կարելի՞ իհարկե եկեք։ Պարկի։ Ո՞նց ես, ես ո՞նց է եղել էլ։ Գյուրջ բան չկա։ Գիտեմ, Արսենն ասեց, շատ անհանգստացա, մտածեցի Հարսիկիս հետ սենց բան է եղել, ես էլ սենց ուշ եմ իմանում։ Արսենը մենակ էտ ասեց։ Ինչի ուրիշ բան էլ պտի ասեր։ Շուտ կգամ, շատ չկարոտ ես։ Արա, էլի գնա, արա, գնա միք չէ հանգստանամ, իշկան ես խոսում։ Բա, ոչ ինչ, ասա գնամ կկարոտ ես։ Ա, եղա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, երևի պալատը շպոտել եք։ Մա հերա ձեզանից որ մեկն է։
Ենթադրում եմ դու։ Հա, ես եմ։ Բա դու ով ես։ Դու ինձ չես ճանաչում։ Ես ձեզ ճանաչում եմ, ձեզ Տաթևիկի հետ եմ տեսել։ Տղա ջան, մենք քեզ հետ պետք է շատ լուրջ խոսենք։ Թում, դու բան արա, գործերի նայի, հետո վերջացնես քեզ։ Լավ, ոնց ասես։ Ստվումա հասկանալի բացատրեցի, հա՞։ Մենակ ենքան մասը, որ ցանկացած պահի կարամ մերնը։ Դեն ասա կարևորը հասկացել ես էլի։ Գոր, առաջ անցի, նստի, անցի, նստի։ Հասկանում ես ինչի մեջ ես գցել այդ երեխեքը։ Ասած երեխեքը իրանց կամքով են այդ ամեն ինչ արել։ Ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ստիպել։ Հիմա այդ արդեն էական չի։ Կարո, ես քեզ վերջի անգամ եմ զգուշացնում։ Բախպորից սերո մնա, թե չէ։ Թե չէ ինչ։ Լավ, վսյո։ Ես պիտի վստահ լինեմ, որ աղբորս չես մոտենա։ Դու դրանում երբեք չես կարա վստահ լինես։ Ինձ թվում է մենք պայմանավորվեցինք արդեն։ Ես հավատում եմ, որ դու այնքան անխելք չես, որ իմ պայմանները չանես։ Հետ արի։ Ես սրա հետ պետք է առանձին խոսամ։ Ուրեմն իմ ասածը հեչ, հա՞։ Ձեզ կարեն քեզ արգում եմ, բայց… Բայց ինչ։ Բայց չես ուզում ասածը սամեց, հա՞։ Իր ժամանակը։ Ինչ ես ենց առաջ եմ։ Իմ աղբերը ժամանակ չունի։ Դու սրան լավ չգիտես։ Ես կարոն իմ կյանքը կործանելու համար պատրաստը մերի կյանքն էլ կործան։ Կես տվումա հետ քո պայսն էր մտնել էտի պատահական է։ Լավ, ասենք թե պատահականություն էլ չէր։ Դու ինչ ես ցույց տալիս, որ ինքը իր ուզածին հասնում է, որ անհանգստացնում է քեզ։ Ես մենակ ուզում եմ աղբորս պաշտպանեմ։ Էն թե ինչ կմտածի ինքը, իմ համար արդեն երկրորդական է։ Ես մայրի կյանքը փրկելու համար դաժե պատրաստ եմ սրան սպանեմ։ Սենց որ քեզ լսում եմ, գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Ասում եմ, եթե ես քո նման տղա ունենայի, կարգին ուժեր մարդ կլինեի։ Լավ, լավ, ես ուղակի ասեցի։ Գիտեմ, որ տենց խոստովանություն դու ինձ չես կարողաց։ Դժվար դու զենասին նման հեր ունենաս, չէ։ Լավ, հիմարի գործից խոսանք։ Երկու օրից մեր օֆիսն է բացվում։ Ես ուզում եմ, որ դու ընդեղ աշխատես։ Դու ինձ ընդեղ ես պետք։ Իմ գործի բնույթը ինչ ա լինելու։ Դու ընդեղ անելու ես էն, ինչ որ ստեղ ես եմ անում։
ուղղակի ավելի փոքր մասշտաբ։ Որ ես ուզում եմ, որ դու նորմալ գործ ունես։ Ուզում եմ, որ սովորես ամեն ինչ։ Ու հետս է։ Ինձ թվում է Արսեն ավելի լավ գլուխ կանել այդ գործից։ Ես այդքան էլ լավ չեմ պատկերացնում։ Կսովորես, կսովորես։ Իսկ Արսենին էլ դու ինձ լավ գիտես։ Արսենը ինքը չի ուզում։ Չի ուզում իր հոր հետ աշխատել։ Հենց որ դու Արսենի մասին մի մտածիր։ Արզա։ Գիտեմ ինչ ես տենց մտածում։ Մտածում ես, որ Արսենը կնեղվի, որ քեզ եմ բերում իր փոխարեն ես գործի վրա։ Բայց կնեղվի։ Չէ։ Գոր իր համար մեկ այն բիզնեսը, նրանց որ դու հանգիստ կաշխատես։ Եվ ձյազ կարեն, այն մերիք ես տարած ապրանքի փողը ես… Կարոյի վրա եմ, արդեն ասել եմ։ Ինքը հետ հեշ չի մարսի։ Դու զբաղվի քո գործերով, աղբորդ կող կեղի, ուրիշ ոչ մի բանի մի խառնի։ Հեսա, փողի մի մասն էլ արդեն բերել եմ։ Բայց դրան որտեղից ես կանքով։ Բայց մեր պրոբլեմն է։ Կարող ես հանգիստ պարկել։ Ես չէի մտածում, որ մեր առաջի հանդիպումը սենց պտի լինի։ Դա էական չի մեր հանդիպումը ինչ պայմաններում է, որովհետև սա մեր առաջի ու վերջի հանդիպումը։ Հուսով եմ հասկանում ես ինչի համար եմ ես հիմա այստեղ։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Նաև պարզ է, որ պետք է իմ աղջկանից հեռու մնաս։ Կներեք, բայց… Ես ուրիշ պատասխան չեմ ընդունում։ Բայց ես ու Տաթևիկը սիրում ենք իրար։ Սիրում եք։ Տղա ջան, դու քանի տարեկան ես։ Հետ ինչ էական։ Դու ախր չես էլ հասկանում սերն ինչ է։ Տեղ հասկանալու բան չկա։ Մարդիկ կամ սիրում են, կամ չեն սիրում։ Տեղ վերլուծելու բան չկա։ Դա այդ սիրուն նախադասություններով ես աղջիկաս համոզել։ Ինչի ձգտվում այս Տաթևիկին ինչ-որ բանի մեջ համոզել եմ, հա՞։ Կամ ուզում եմ խափեմ Տաթևիկին։ Դա ինձ չի հետաքրքրում։ Ինձ իմ աղջիկը ապագան է հետաքրքիր։ Բայց քանի որ դու տենց համառորեն իր ճանապարհին կանգնած ես, իր ապագան վտանգված է։ Բայց ես կյանքում ինձ բան չեմ անի, որ Տաթևիկին վնասեմ։ Իսկ դու ինչ ես կարծում, եթե ամեն ինչ լավ լիներ, ես հիմա այստեղ կանգնած կլինեի։ Բայց ես ինչ վատ բան եմ արել, է ախր։ Ես Տաթևիկին սիրում եմ, Տաթևիկի ինձ… Ես պատրաստ եմ դաժե իմ կյանքը տամ Տաթևիկի համար։ Վատա, որ Տաթևիկի կյանքում տենց մարդ կա։ Տղա ջան, իսկ ով ասեց քեզ, որ Տաթևիկը տենց մարդու կարիք ունի։ Մենք բոլորս տենց մարդու կարիք ունենք։ Ես չեմ հասկանում, ի՞նչ է նշանակում ես ու Արսենը որոշեցինք։ Հա, մենք խոսեցինք, որոշեցինք ու հասկացանք, որ այդպես ավելի ճիշտ կլինի։ Չէ, ես քեզ հասկանում եմ, քո դրության մեջ մտնում եմ։ Այսքան տարի հետո նման բան ես իմ անում, ամեն ինչ փոխվում, առաջվա պես չի կարող լինել, բայց եթե իրար սիրում եք… Դուք ասացիք իմանալ, ոնց, հիրոպը, դուք էլ գիտեք, որ գորը Արսենի փոխարեն։ Հա, դու ինչ հակարծում էր ես նոր եմ իմացել, հա, ես դա առաջին օրվանից եմ իմացել եմ սիրելիս, հա, նենըդ, ու ես շնորհակալ եմ գորը։ Շատ շնորհակալ եմ։ Գուցե որևէ մեկը չկարողանա,
ամբողջ կյանքում փոխհատուցել այդ լավությունը։ Բայց այդ պատմության պատճառով դու ու Արսենը բաժանվեք իրարից։ Այդ ապուշությունը, նեն է, ապուշություն։ Լավ, ես չեմ հասկանում, դուք ո՞նց եք թույլ տվել նման բան։ Այսինքն, դուք ո՞նց եք թույլ տվել, որ անմեղ մարդը պատասխան տա Արսենի արածի համար։ Անմեղ։ Անմեղ ես ասում։ Գոնն այդ ամեն ինչի համար մեղավոր։ Իրա կռվարար բնավորության պատճառով։ Չի դու մոռացել ես, թե ինչպիսին էր այդ տղան։ Շատ լավ գիտեմ, մեծ փաստ, որ Արսենն է սպանել Արամին, ոչ թե Գոռը։ Իսկ ինչի ես դու անընդհատ Գոռին պաշտպանում։ Գոռը մեր ընկերն է։ Հա, իսկ Արսենը քո ինչն է։ Չէ, Արսենը քո ինչն է։ Դու ամեն բառից հետո Գոռ ես ասում։ Գոռը սենց, Գոռը նենց, Գոռը ես։ Հետ երևի նրանից է, որ Գոռը շատ-շատ ատուշել է։ Չէ, նրանից։ Այդ նրանից է։ Բաներ կան, որ միայն կնոջ հայացքը կարող է նկատել։ Այսինքն, ես դա դեռ մեր տանը նկատեցի այն ժամանակ, երբ Գոռը նոր էր բանտից դուրս եկել։ Միրոպը, ես դեզ չի ասկացա, չեք նկատել։ Դու անտարբեր չես Գոռի հանդեպ։ Ինչ են խոսում այսքան։ Ինչի ես դրսում։ Բան չէ, ասեցի մի քիչ մաքուրոց շնչեմ, համ էլ մհերի մոտ մարդ կա։ Բժիշկն է։ Չէ, ուրիշ մարդ։ Ո՞վ է եկել։ Կարոն է։ Չէ, Գոր, համբերի, Կարոն չի։ Ասես ով է, ով պետք է գար, որ դու դրսում ես սպասում։ Տաթևիկն է։ Մաման։ Ո՞վ։ Դե, Տաթևիկի մաման, էլի։ Ինչի է եկել։ Էլ ինչի պիտի գա։ Երևի եկելա, որ ասի աղջկանից հեռու մնա մերը։ Սա ես դրա հետ նենց կխոսամ, որ մերից հեռու մնա սա։ Բայց ինձ որ լսես, ներս չես մտնի հիմա։ Ինչի։ Հիմա ես իմ ինչերա լսնում ախպորս գլուխը։ Հա, բայց համբերի մի քիչ Գոռ, մերի ինքը ուզած խոսա հետո։ Հիմա որ ներս մտար, հաստատ էլի հարցվելու է հետը։ Ախր իմ աղբորս հանգիստ է, պետ ոչ թե… Գիտեմ, բայց ես մերի համար շատ լուր չարցա, խոխոսը։ Ախր եթե ես իմանա ինչ-որ վատ բան են կարում, ես կհասկանա եզ ես, ախր… Բայց ախր Տաթևիկիս համար դեռ շատ շուտ է տենց բաների մասին մտածել։ Համել դու են տղան չես, ում հետ ինքը երջանիկ կլինի։ Բայց ինչի պետի Տաթևիկի իմ հետ երջանիկ չլինի։ Տղա ջան, դու ինչ կարող ես տալ Տաթևիկին, նա քեզ հետ ինչ ապագա պիտի ունենա։ Համել համաձայնվի, որ Տաթևիկս ավելի լավ կյանքի արժան։ Հա, մեր բոլորի կյանքը բայց արժվում է, ես կաշխատեմ, կհասնեմ ամեն ինչի, Տաթևիկը հաստատ ոչ մի բանի կարիք չի ունենա։ Բայց դու գիտես ախր, որ… Ախր ես չեմ հասկանում, եթե ես փող ունենա, եթե ես հարուստ ծնողներ ունենայի… Գոնե ծնողներ ունենայիր։ Ծնողներ ունենա ինչ։ Իմ ծնողներն էին այ երջանկացնելու Տաթևիկին։
Խր ես նս ծնողներ եմ ունեցե, նս ծնողներ եմ ունեցե, որ սաղկի երազեին տես ծնող ունենայ։ Ես չեմ ասկանում, ես ծնող չունեմ, ես որբ եմ, բայց ես երջանի կրնելու իրավունք չունեմ, հա? Ունես տղաջա, իհարկե ունես, ու ես չեմ խանգարի, միայն ուրախ կլինեմ, բայց մեզանից հեռու, հասկացի իմ տղան երբեք չի համակերպվի ձեր միությանը, ես վախենում եմ, որ ես պատմությունը վատավարտ կունենա, դու քո համառությամբ կվտանգես թե իմ աղջկա, թե իմ տղայի ապագան, տղաս նորից կռիվ ներկանի, ինչ-որ մի պատմության մեջ էլի կընկնի։ Ուրեմն թող հարմարվի, որ ես ու Տաթևիկը… Չէ, դու ինչ ես հասկանում։ Տղա, ես քեզ ասում եմ, որ դու պտի հեռու մնաս իմ աղջկանից, հասկացի, հեռու մնաս։ Ես Տաթևիկի մամայի հետ վատ չեմ խոսում, մի ստիպեք ինձ։ Չի հասկացի, այդ ինձ սպառնում ես, այդ ինչ պիտի ինձ ասես, էլ ինչ կա ինձ ասելու, ասա։ Ասելու մի բան կար, ես արդեն ասել եմ, ես Տաթևիկից չեմ հրաժարվել։ Պարզեմ, դու ուզում ես ամեն ինչ բարդացնել, դու ուզում ես, որ իմ աղջիկը տառապի, դու ուզում ես, որ իմ աղջիկը ամեն ինչ կորցնի։ Լսի, ինչ եմ քեզ ասում, լավ մտածի տղա ջան, եթե դու իսկապես սիրում ես Տաթևիկին, մի բարդացրու իր կյանքը, գնա իր ճանապարից, թող իմ աղջիկը իր ճանապարով անցնի առաջ։ Վաճառում ենք կահույքով, ամեն ինչով… Առնում եմ… Գուցե նայեք… Սա մեր հյուրասենյակն է… Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք… Առնում եմ… Սա մեր ննջասենյակն է… Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք… Առնում եմ… Սա էլ մեր բաղնիկ զուգարանը… Ինչ… Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք, տանեմ… Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ… Լրությունը ամեն բան ասեց։ Դու կեմպեսի բան է կարծնում, որ… Ես նույնիսկ անհարմար եմ զգում դա քննարկել։ Ինձ թվում է դու չես էլ հասկացել, թե ինչ ես զգում, բայց մի բան պարզ է, Նենետ, դու չես սիրում Արսենին, ուղղակի չես սիրում։ Դուք չեք կարող իմանալ, թե ես ինչ եմ զգում։ Նախ դու ինքդ հասկացի, կողմնորոշվի, ինչ ես ուզում, ինչ ես զգում։ Այնպես ես խոսում, կարծես շատ ուրախ կլինեիր, եթե գորի փոխարեն Արսենը հայտնվեր բանտում։ Սխալվում եք, ես երբեք չէի ցանկանա, որ նրանցից որևէ մեկը հայտնվեր բանտում, ախր ոնց ինչ չեք հասկանում դուք։ Ես մենակ մի բան եմ շատ լավ հասկանում, որ այն ժամանակ, երբ որ բաժանվեցիք, այլևս չպիտի միանայիք, որովհետև այն ժամանակ արդեն ամեն բան պարզ էր։ Դու պատկերացնում ես Արսենի վիճակը, հա, չէ, դու պատկերացնում ես, տղաս քեզ առաջարկությունն է անում, քեզ հետ կապված ախր ապագայի պլաններ ունի, ու հանկարծ կոտրում ես է Արսենի, կոտրում ես, էն էլ ոնց ես կոտրում։ Այսքան տարիների ձեր միությունը,
ձեր նպատակները, ձեր սերը, այսինքն ինձ սիրո մասին է խոսքը, եթե առաջին իսկ դժվարությունից հետո։ Դուք շատ դաժան եք ինձ հետ։ Ես դու դաժան չես Արսենի հետ։ Քեզ եմ հարցնում, դու դաժան չես Արսենի հետ։ Դու շատ լավ գիտես, որ իմ երեխեն մարդասպան չի, որ այդ պատահականությունը եղել, դժբախտ պատահար է եղել։ Նեն այդ ինչ վերաբերում է Գորին, այդ տղաների գործնա, Արսենի ու Գորի գործնա, ու եթե հիմա այդ պատմության վաճառով դու պիտի հեռանաս Արսենից, ուրեմն խնդրում եմ քեզ, ինքդ քեզ ուղակի հարց տուր, ինչ ես արել դու այսքան ժամանակ իմ տղայի կողքին, ինչի ես եղել իմ տղայի կողքին, ես ինչ ես անում դու, հա, ես ինչ ես դու անում, ես քեզնից չէի սպասում, անկեղծ եմ ասում, ես քեզնից չէի սպասում։ Սենց չեղա, շատ երկար էց, գնում եմ։ Ինքնա։ Հա։ Ախ Աստված ջան, մեղք չհամարես, ես պիտի պաշտպանեմ իմ երեխեքին։ Բարև ձեզ։ Բարև։ Ես մեր եղբայրն եմ։ Բարև։ Ուրեմն Տիկոն ամեն ինչ պատմել է, որ դուք արդեն ես եղել։ Այո, տղաս ինձ ամեն ինչ պատմել է։ Կարամ իմանամ Մերիկ է, այդպես կան երկար ինչ էիք խոսում։ Ասեմ, ես եկել եմ այստեղ ու խառնվել եմ ես հարցին, որ դուք երիտասարդներդ հիմարություն չանեք։ Տղաս շատ վճռական է վերաբերվում ես հարցին, նա երբեք համաձայն չի լինես միությանը։ Ես չեմ թողնի վարդանը։ Հուսանք, բայց քանի հարցը վերաբերվում է իմ երեխաններին, ես չեմ կարող ձեռքերս ծալած տանը նստել ու սպասել։ Ես եղբորդ հետ շատ լուրջ եմ խոսել, հուսով եմ ինքն էլ, դու էլ ինձ ճիշտ հասկացաք։ Մերին հանգիս չեմ կարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վահակ Սերոպյանին որտեղ կարող եմ տեսնել, աշխատասենյակը փակ էր։ Սերոպյանն էլ էստեղ չի։ Բավուրը։ Ես մանրամասն չգիտեմ, բայց երկրից դուրս եմ եկել։ Երբ, ուր? Ասեցի չէ, չգիտեմ։ Լավ, լավ տարջան, այդ կեզ բան, ես ինչ է կատարում է, բան չեմ ասկան։ Լսի գարաշ չասես այդ կինն ինչ ասեց, բայց խնդրում եմ, գոնե այդ դեմքով մի բարկ էլի։ Ինչ էլ ասես, ճիշտ ասեց։ Ինչ ասեց որ։ Ասում էր, որ ես իր աղջիկը հետ ապակա չունեմ։ Իր աղջիկան չեմ կարա երջանկացնեմ։ Ցած վաբշե ինչ կապ ունեմ իր հետ, ով եմ ես վաբշե։ Հենց տենց էլ ասեց։ Հասա քեզնից լավ տղա են գտնելու։
կար։ Ինչ ես անում։ Պարկի էլը։ Հրա չեմ ուզում էլ ստեմ մնամ։ Էլ չեմ կարում ստեմ մնամ, արա։ Մհեր, դու դեռ լրիվ չես լավացել, մինչև բժիշկը չասի, դու ստեյից ոչ մի տեղ չես գնա։ Հրա չեմ կարում մնամ ստե։ Չեմ կարում մնամ, արա։ Հանգստացի, մհեր։ Հանգստացի միան։ Արա բա որ ասես գոնը ծնողներ ունենայիր։ Արա կա այս աշխարհում մեկը, որ ծնող չունի։ Հանգստացի։ Արա ես որբի կնիկը, արա ճակատիս խփած սաղ կյանքս ապրել եմ։ Արա պես նոր եմ հասկանում ինչա նշանակում որբ մնալը։ Ես կամ, ես կո կողքն եմ, դու ոնց կարանց որ պլնես։ Ապեր արա, որ ախր իմանային է մերոնք ով են, մերոնք ինչ ձևի են եղել, իմանային մերոնց, արասեն շերելի։ Մենք գիտենք, գիտենք չէ, այդ մեզ հերիքա, որ գլուխներս բարձր կայլենք։ Սենց արդար չեր, ապեր, մերը չպտի լիներ սենց բան։ Սենց արդար չէր։ Գիտեմ, գիտեմ ապեր, մենք չպետք է սենց ապրենք։ Ով էր մեղավոր հենգոր, ով մեզնից խլեց մեր կյանքը, հե՞։ Հանգստացի, լսի։ Ինձ նա յուր լսի, կանի դեռ ես շնչում եմ, կանի դեռ քո կողքին եմ, կանի դեռ կամ դու որբ չես ու մենակ չես, ու ոչ մեկ չի կարա քեզ զրեղացնի, լսեցիր։ Սեկել։ Մհեր։ Ես ուզում եմ այս թեման մեկը միշտ տալ։ Եկեք չբացենք ընդհանրապես։ Գորարի ես թեմայից մի խոսեմ։ Քանի որ ես ամեն ինչ գիտեմ, խոսապել պետք չի։ Ու Արսենը գիտի իմ դիր քորոշման մասին։ Վահագին վերջին անգամ երբ ես տեսել, երբ ես խոսել հետը։ Լիլի, ինչ ես թաքցնում, ստորեն դու էլ ես մտածում, որ դրա հետը կապված։